Պատրաստ ենք հրավիրել Լևոն Տեր-Պետրոսյանին, չենք կարող մեզ թույլ տալ առաջին նախագահի հանդեպ նման պատկառելի նաև ակադեմիական բաղադրաժի գիտական համարվող մարդուն այդ կերպով ենք բացառացել։ Մենք հրավիրել ենք Լևոն Տեր-Պետրոսյանին, արդեն հրապարակավ այդ գաղափարը է, դեռ փաստացի չենք հրավիրել, բայց շահկապելով ձեր հարցը նախորդ հարցից, ասեմ, որ պատիվ կհամարենք, եթե առաջին նախագահը համաձայնի դասավանդել մեր դպրոցում, բանախոսություն կարդա, հանդես գա իր տեսակետներով երկու պատճառով։ Ինքնին հասկանալի է, որ առաջին նախագահի այցելությունը ցանկացած ուսումնական հաստատություն պատվաբեր է ուսումնական հաստատության համար։ Առաջինը այն պատճառով, որ եթե հետևում ենք ամերիկյան, եվրոպական քաղաքական մշակույթին, ապա բազմաթիվ պաշտոնաթող բարձրաստիճան պաշտոնյաներ աշխատանքը քաղաքական, պետական աշխատանքը թողնելուց հետո զբաղվում են ակադեմիական աշխատանքով, դասավանդում են տարբեր բուհերում, հանդես են գալիս հրապարակային դասախոսություններով, հանդիպումներով եւ այլն։ Այս մշակույթը արևմտյան է, բայց Հայաստանում կարծում եմ նույնպես ունի հեռանկար։ Ես կերազեի, որ մեր բարձրագույն մի շարք պաշտոնյաներ շարունակեին դասավանդել բուհերում իրենց փորձը գիտելիքները փոխանցելով երիտասարդ սերունդին, ինչպես դա անում է օրինակ նախկին վարչապետ Արմեն Դարփինյանը կամ նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Ավարտեն պատասխանը, հետո անդրադառնանք ձեռացին։ Երկրորդ պատճառը, կարծում եմ, նույնպես շատ եվրոպական է եւ ցիվի, կա համալսարանական, ակադեմիական ազատություն կոչվածը, որը արժեքներից մեկն է կրթության համակարգի համար։ Ակադեմիական ազատություն նշանակում է չսահմանափակել կրթության բովանդակությունը, չենթարկել այն տարբեր գաղափարաբանական գաղափարներին, չզբաղվել, այսպես ասած, գրաքննությամբ, ակադեմիական գրաքննությամբ, ուստի անգամ այնպիսի հայացքներ ունեցող մարդիկ, որոնք գրականապես կտարբերվեն մեր քաղաքական պլատֆորմից, հանրապետականի քաղաքական պլատֆորմից, մեկի այստեղ իրավունք ունեն դասավանդելու եւ մենք միայն ուրախ կլինենք տեսնելու անգամ ամենածայրահեղական մեր ընդդիմախոսներին այստեղ դասավանդելուց։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը կարող է գալ եւ խոսել ավազակապությունից, որ գլխի կանգնած է Սերժ Լևոն Տեր-Պետրոսյանը, եթե ընդունի մեր հրավերը, ունենա այն նույնքան ակադեմիական ազատություն, որքան ունի այստեղ ցանկացած դասախոս։ Ներողություն, բայց դուք դեռ չեք հրավիրել, չէ՞։ Չէ, մենք ֆիքսենք, որ մենք դեռ պաշտոնապես չենք հրավիրել պարոն Տեր-Պետրոսյանին դասավանդելու, այո, պատրաստվում ենք պաշտոնապես հրավիրել եւ միայն ուրախ կլինենք, եթե առաջին նախագահը ընդունի մեր հրավերը անկախ իր քաղաքական տարաձայնություններից մեզ։ Նորից կրկնեմ մի կարևոր սկզբունք։ Եվրոպական համալսարանական կրթությունը միջնադարից սկսած պահանջում է ակադեմիական ազատություն։ Ակադեմիական ազատությունը մեզ համար արժեք է կրթության բնագավառ։ Եղել է 9 ժամանակ արժեք որպես նախարարի, կողմից դավանվող այսօր արժեք է առհասարակ քաղաքական գործունեության մեջ, նույնպես որովհետև նորից կրկնեմ, որ կրթությունը գրաքննության չպետք է ենթարկվի, ինչպես նշեցի, թե չպետք է ենթարկվի երաժշտությունը եւ սա ակնհայտ ճշմարտություն է։ Անկախ նրանից, թե Տեր-Պետրոսյանի կամ որևէ այլ քաղաքական գործի հայացքներ ինչպիսի մեկնաբանության կարող են արժանանալ հասարակության ճնշող մեծամասնության կողմից, այդ հայացքները հարգանքի արժանի են այնքանով, որքանով բացում են որոշակի դիսկուրս։ Եվ այդ դիսկուրսը կարող է փակվել բացառապես սահմանադրական նորմերով, եթե քաղաքական կարծիքը դավանում է կամ կոչ է անում բռնության, այլատիացության, սահմանադրական կարգի հիմքերի քայքայման եւ այլն։ Այսինքն նմանատիպ ծայրահեղականությունը, քսենոֆոբիան, ռասիզմն է, որ անընդունելի է եւ չի կարելի ազատության տակ հնարցնել, ակադեմիական ազատության տակ։ Մնացած ամեն ինչը ակադեմիական ազատություն է։ Քաղաքական բոլոր նախապես կասեք, չէ՞ Լևոն Տեր-Պետրոսյանը, եթե ինքնին ձեր Ես կարծում եմ նա կարիք չունի այս մեկնաբանությունների, ես կարծում եմ, թե ինչ չի կարելի ասել դպրոցում։ Դա ես չեմ ասում, դա սահմանադրությունն է ասում, թե ինչ չի կարելի անել գործունեության մեջ, ինչպես չի կարելի օգտագործել քաղաքացիական ազատությունները, խոսքի ազատությունը, արտահայտվելու իրավունքը եւ այլն եւ այլն։ Ճիշտ մեկնաբանություն։ Ճիշտ հղում տվեք։ Կարող եմ հոդվածներ հիշել կամ հետո ուղղակի համալրություն։ Բոլոր քաղաքական ուժերը ունեցել են հրաշալի լայն հնարավորություններ մեդիադաշտում։
եւ այստեղ սիրելի, չսիրելի, ընդունելի, չընդունելի հարցադրումներ հարթություն չի եղել եւ նորից կրկնեմ, եթե ուզում եք անդրադառնալ քարոզարշավի այդ դեպքերին, ես կրկնեմ իմ անձնական տեսակետը, կուսակցության տեսակետը չէ, որ անկախ նրանից մենք համաձայն ենք, թե Պետրոսյանի պնդումների հետ թե ոչ, ՀԱԿ կոնգրես դաշինքը, ՀԱԿ ՀԺԿ դաշինքը մի կարևոր գործ արեց քարոզարշավի ընթացքում։ Այն ինչ որ շատ կուսակցություններ չէին անում։ Մցրեց, հավելեց Արցախյան հարցը որպես քաղաքական օրակարգի հարց Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Եվ պատկերացրեք, եթե չլիներ մեկ-երկու կուսակցություն, որ նման հարցը դարձնեին նախընտրական առարկա, կստացվեր, որ Հայաստանի հասարակությունը ընդհանրապես չի ապրում Արցախյան հարցով։ Այդ պրովոկատիվ դիսկուրսը դարձավ նաև առիթ, որպեսզի տարբեր քաղաքական ուժեր, այդ թվում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, Հայ-Ազատական դաշնակցությունը եւ այլն անդրադառնան Արցախյան իրավիճակին։ Մենք անդրադառնում ենք ի սկզբանե անվտանգության համատեքստում դիտարկելով Արցախյան հիմնախնդիրը որպես բաղադրիչ այդ գլոբալ մարտահրավերում։